Անհոր եւ որդվո եւ հոգուն սրբո ամեն։ Ողջույն ցեզ անգամ եւս Աստուծո կամքով այսօր պիտի շարունակեն մեկնաբանել ուգասի ավետարան։ Առաջին անգամ ներածություն մարինք եւ խոսեցանք ընդհանուր ագնարկը Սուրբ Գիրքի մասին, եւ այսօր պիտի անցնենք երկրորդ բաժնին, որ է Հովանես Մկրտչի ծնունդը։ Հրյաստանի հերովտես թագավորի օրերը Աբիայի դասակարգուտենեն Զաքարիա անունով քահանամը, որում գինը Ահարոնի աղջիկներն էր եւ անունը Եղիսաբեթ։ Ինչպես Ուգաս ավետարանիչը իր ներածության մեջ ասավ, թե ինք ամեն ինչի մասին պիտի խոսի սկիզբեն, հիմա արդեն գտեսնենք աբացույցը այդ խոստումին, ան խոսի ոչ թե միայն Քրիստոսի ծննդյան մասին, այլ նույն ինքն Հովանեսի Մկրտչի ծնունդի եւ ավետման մասին։ Գսե հերովտես թագավորին օրերը։ Այստեղ միայն ասեմ, Ուգաս ավետարանի այս գլուխը ամենաերկար գլուխներեն մեկն է եւ բաժնված է 4-5 մասերով։ Առաջինը ներածություն, երկրորդը Հովանես Մկրտչի ծննդյան ավետումը, հետո ավետումը Հիսուս Քրիստոսի, հետո Մարիամի Եղիսաբեթի այցելությունը, Մարիամի պարապանության երգը, Հովանեսի Մկրտչի ծնունդը եւ Զաքարիայի մարգարեությունը եւ յուրաքանչյուրի մասին առանցին պիտի խոսենք եւ պիտի փորձենք մանրամասն մեկնաբանել։ Միայն ասեմ, որ երկու հերովտեսներ կան Սուրբ Ավետարանի մեջ։ Առաջինը մեծ հերովտեսն է, երկրորդը փոքր հերովտեսը։ Եվ այս հերովտեսն է, որ մարդկներու չարտը կատարեց։ Եվ այս հերովտեսի մասին պատմությունը գրել է, թե ինքը իրոք քազան անստավորություն մներ, եւ նույնիսկ գսվի, որ ինք իր երեխաներեն մեկը սպանած էր եւ այլ պատմություն։ Գսկսի խոսիլ Զաքարիայի մասին եւ գսե Զաքարիան Աբիայի դասակարգուտենն էր եւ իր գինը Եղիսաբեթ Ահարոնի աղջիկն էր։ Եվ քիչը լավ բերի լա այդ ժամանակներու մասին մի քանի խոսքեր ասեմ։ Մինչեւ այս դեպքը Զաքարիայի ավետման հրյաները 300 տարի ապրեցան առանց մարգարելու։ Նաև կարևոր է իմանալ, թե Քրիստոսը 800 տարիներ առաջ, մինչև Քրիստոսի օրերը, հրյաները ուրեմն միշտ քերության տակ եղած են։ Իրենց երկրի դերը չէին, իշխված էին այլ գնություններու եւ այլ զորքերու կողմեն, եւ վերջիններեն մեկն էր հռոմայեցիները, որոնք 500 տարի առաջ գրաված էին Հրյաստան։ Եվ նաև պիտի գարտանք եւ դեսնենք, թե Քրիստոսի խաչելության օրերուն հռոմայեցիները նաև մասնակից դարձան եւ այդ խաչելության վճիրը արձակեցին։ Հակառակ այդ 300 տարիներուն, որոնց մեջ ասին ոչ մեկ մարգարե եկած էր, բայց անիկա երբեք արգել չէր, որ ըլլան որոշ հավատացյալ մարդիկ, ինչպես քիչ վերջ պիտի տեսնենք Զաքարիայի եւ Եղիսաբեթի մասին։ Գուզեմ քիչ մնալ խոսի Բաշտամունքի մասին։ Բաշտամունքը այդ օրերուն Ահարոնյան էր։ Ինչպես կգարտանք Իելից գրքի մեջ, որ Աստված հրամայեց Մովսեսին եւ իր եղբայրը բերել, որպեսզի իրեն համար քահանայություն ունենա։ Եվ այնտեղ նաև գարտանք, թե ինչպես Աստված հրամայեց, սկեստավորեց ինք, եւ այդ սկեստները եւ նույն սկեստներն են, որոնք մենք այսօր կգործածենք մեր բադարակներու ընթացքին, բադարակիչը։ Քահանայությունը ժառանգական էր, եւ Ահարոնեն սկսյալ այսպես ժառանգվեցավ, մինչեւ հասավ Դևդացիներուն։ Եւ հատկանշելի է ասել, որ Դևդացիները ոչ մեկ կոր չէին ներ, ոչ գցանային, ոչ կհնցեին բնավ, այլ իրենց բարդականությունը սահմանապակված էր միայն Աստուծո եւ դաջարի ծառայության մեջ,
եւ գրնան ոմանք մտածել, լավ, ինչպես գաբրեին, անոնք գաբրեին դասանորդներով, որոնք կհավաքեին ժողովուրդին եւ այսպեսով գաբրեին։ Եվ ռեդակցիները փաշնված էին նաեւ երկու մասի, մեկ մասը կահանաներն էին, մյուս մասը թվիրները եւ այսպես ճյուղավորումներ կային, ինչպես որ նաեւ մեր եկեղեցին ունի կահանայություն, սարգավակություն, թբրություն եւ այլն։ Կահանայությունը ուրեմն ժառանգական էր եւ բաշնված էր յուրաքանչյուրին իր բարդականությունը։ Եվ այն ժամանակներում գային մի քանի տեսակի զոհագործումներ։ Գա խունգի զոհը, որ սևաս զոհասևամ ունիր, անասուներու զոհը գար, եւ այս կահանաներու բարդականություններ անոնց մոտ սպալվին։ Եվ այս կահանաները այդ ժամանակներուն հերթականությամբ կաշխատեին, ամեն մեկը իր հերթը ուներ։ Միայն կարևորությամբ ասեմ, որ այն ժամանակվա այդ ցեղը, որ 12 ցեղերով բաժնված էր, այս ցեղը ռեդակցիները, ուրեմն Եղիսաբեթը այդ ցեղն էր։ Եվ անոն համար գսե, Եղիսաբեթը Ահարոնի աղջիկներեն մեկն էր։ Եվ Եղիսաբեթը ասկագանություն ուներ Զաքարիայի հետ, այն իմաստով, որ միևնույն ցեղն էր, Ահարոնի զավակներեն էին։ Եվ աշուշտի այդ չի նշանակել քույր եղբայրեն, որովհետև Ահարոնեն մինչև Զաքարիայի օրերը մոզավորավես 1700-1800 տարիներ գային։ Եվ ասեմ նաև, թե Զաքարիա անունի տարգմանությունը կնշանակե աստված հիշող, եւ Եղիսաբեթ կնշանակե աստված գերտնու կամ երթուն գնե այդ իմաստով։ Եվ ավետարանը քերեցիկ վկայությունն ու գուտա այս երկուքի մասին, գսե երկուքն ալ աստուծո արչեր արդար էին, եւ դերոջը բոլոր պատվիրաններուն եւ իրավունքներուն մեջ անարադությամբ կկալեին։ Ըստ ավելարանին կամ Սուրբ Գիրքին գսե, որ արդար մարդ մնացած չէր, բայց անիկա չի հագասեր աստուծո արդարության, որովհետեւ գադարյալ արդարություն չգար, բայց գար մասնակի արդարություն։ Եվ հավանաբար այստեղ հարցում մտցակի ունգընտրի միտքի մեջ, թե ասոնք ինչպես արդարացան առանց Քրիստոսի, պատասխանը, թե անոնք ապրեցան Մեսսիայի հույսով։ Ճիշտ է, որ մեր փրկությունը միայն Քրիստոսով է, սակայն ինչպես Բողոս Արաքյալը իր Եբրայցիներու 11-րդ գլխում մեջ գսե, գսե ասոնք ամեն բան հավատքով նկատեցին, խոստումները չարած, հավա գսե հերվեն դեսան ծանոնք այդ խոստումները եւ խոստովանեցան, թե իրենք օդարականներ են ու բանտուխներ են, ուրեմն հերվեն դեսան եւ հավատացին։ Այսինքն ուրիշ պատկերացում մտալով, եթե մարդկության պատմությունը մենք որպես գլոր առնենք, Քրիստոս գետրոններ եւ շուրջը գտանան հին եւ նոր ուղտի բոլոր սերունդները եւ բոլոր մարդիկը։ Եվ արդար էին նաեւ այն իմաստով, որ անոնք պատվիրանները կբահեին։ Պետք է այստեղ կարևորությամբ շեշտել, թե անոնք հավատքով եւ հույսով արդարացան, սակայն նաեւ գործերով, իրենց գործերն ալ որոշ չափով արդար էին։ Եվ նույնպես մենք քրիստոնյաներս չի փաբեր միայն հավատանք, այլ պետք է նաև պատվիրանները պահենք, եւ պատվիրանները պահել գնշանակե գործնականի անցնել մեր կյանքի մեջ, ճիշտ այնպես ինչպես Հակոբոս Արաքյալը իր նամակի 2-րդ գլխում մեջ գսե դուն հավատք ունիս, ես ալ գործեր ունիմ, դուն ու հավատքը ցույց տուր ինձ առանց գործերու, ու ես քեզի ցույց տամ իմ հավատքս գործերով։ Եվ շառնագե գսե այս երկու կը զավակներ չունեին։ Եվ պատկամը այստեղ
Գրեցնենք հագարակ արդար կլալու, ու աստուծո բոլոր պատվիրաններու բահերուն զավակ չունեին։ Եվ այդ գնշանակե, թե արդարությունը կամ արդար կլալը գապված չէ անպայման նյութական հաղությունների կամ աղոտքի ընդառաջումին։ Այսինքն, եթե մեկը արդար է, չի նշանակել, որ ամեն ինչ պիտի ունենա։ Ոչ։ Հակառակ, որ այն ժամանակ հազարավոր երեխաներ գծնեին և հազարավոր զույգեր երեխաներ ունեցան, սակայն այս երկուքը հակառակ իրենց արդար լալուն չունեին, դեռ ինչու իրենց զավակ չվարկեցիր։ Եվ ասեմ, որ արդարությունը գապ չունի նույնական հաղթություններու հետ։ Եթե ովև է մեկ արդար հաղթություն չստանա, պետք չէ կայտակղի և հավատքը պահի։ Երեխա չունեցողը չի նշանակել, թե Աստված կող չէ իր մեջ կամ չէ օրհնած իրեն։ Սակայն հետաքրքրական է, այն ժամանակներում Քրիստոսի ծնունդեն առաջ բոլոր գիներու հույսներ ըլլալ Քրիստոսի մայրը, ձանց ընելով իրենց խղճմտանքը և ցավը որպես մարդ անհատներ, որ պատիվ չունին մայր ըլլալու, բայց նաև կրոնական խղճմտանք ունեին, որ սխալ մեկնաբանած էին, թե այն մայրը, որ երեխա չունենար, այդ կնշանակե, որ մեղավոր է և Աստված օրհնած չէ իրեն։ Այս զույգը Էլիսաբեթը և Զաքարիան դարիներ արդար մնացին ու դարիներ արդար ապրեցան առանց երեխա ունենալու, բայց ի վերջո արժանացան Հովաննեսի նման մեկ զավակիմը, որ գիներու ծնունդի մեջ մեծակույնն էր, ինչպես որ Քրիստոս ասել էր դերը։ Եվ այստեղ բահմնայում ասեմ, որ աղոթքի կյանքը շատ կարևոր պայմանն է զույգերու կյանքի մեջ։ Զույգերը պետք է ունենան նաև անձնական աղոթք։ Շատ թյուրին է արդարանալ մարդոց առջև, սակայն Աստուծո առջև ինչպես պիտի արդարանան։ Առանց անձնական աղոթքի աղոթքը ցևագերպություն գլա։ Եթե մենք միայն գաղոթենք եկեղեցու մեջ գիրակի օրերը, այդ կնշանակե, որ մեր աղոթքը միայն ցուցարդրական է, եթե հանգարց անձնական աղոթք չունիս։ Մարդոց առջև արդարանալը ժամանակավոր է, սակայն Աստուծո առջև արդարանալը հավիտենական է, էջ մնե, որ չի ձալվիր։ Հավիտենապես բաց կմնա Աստուծո առջև։ Զաքարիան և Էլիսաբեթը բոլոր պատվիրանքներու մեջ արդար էին, գկատար էին, իրենց համար չկար դժվար կամ թյուրին պատվիրան։ Մենք շատ հաճախ մեր դգալության պատճառով դժվար պատվիրանները կանդեսենք, զանց գնենք, և միայն թյուրին պատվիրաններն է, որ կկատարենք։ Սակայն այս զույգը հակառակ ամուր մնալու, զավակ չունենալու Աստուծո բոլոր պատվիրանները պահած էին։ Եղիսապետը գսե ամուլ էր ու երկու կնալու ձերացած էին։ Առով հանդերց իրենք մշտական աղոտքի մեջ էին։ Իրենց կյանքի առաջին օրերը միայն չէ, որ աղոտեցին երեխաներ ունենալու ցանկությամբ, այլ նույնիսկ երբ մեծան աղոտեցին, երբ ձերացան աղոտեցին, որովհետև անոնք Աստուծո պատվիրանները և Սուրբ Գիրքի սուրբերու կյանքը լավ գիտեին և գիտեին, թե Աստուծո համար անգարելի բան չկար։ Եվ լավ գիտեին օրինակը Աբրահամի և Սարային։ Սարայի վիճակը անհույս էր և Սուրբ Գիրքի խոսքերով գսե իր արքանտը Սարային մեռած էր։ Լավ, շարունակենք 8-րդ համարը գսե Զաքարիան իր տասակարգության օրերը հասնելու քահանայական պաշտոնը կկատարեր Աստուծո առջև։ Ինչպես ասինք, հերթականությամբ կնեին, ամեն մեկը իր բարդականությունը ունի և ժամանակը ունի, որպեսի իր քահանայական բարդականությունը ունենա։
եւ իր բարդականությունն էր Զաքարիայի խնգարգել։ Գսեք կահանայության սովորությամբ էս իրեն ինգա որ տաճարը մտնե եւ խնգարգություն դրե։ Այսուհետ գիտեք այսօր մեր եկեղեցու մեջ նաեւ կխնգարգենք եւ այդ խնգարգությունը բադարակի ընթացքին շարունակությունն է հին ուղտի կահանայության եւ խնգարգության զոհասեղանին առջեւ որում վրա Քրիստոս է գա։ Միայն ասեմ, որ խնգարգության պաշտոնը այն ժամանակ կգալարվեր օրը երկու անգամ։ Եվ հետաքրքրական է, գսե այդ օրը Զաքարիային ինգավ։ Ինչու, որովհետև վիճակ գծկեին, եւ որու որ ելե վիճակը ինքը բադիրը կունենար մտնելու եւ խնգարգությունը ունելու։ Խորքի մեջ մենք նոր ուղդի կահանաներս իրոք որ բախտավորված ենք։ Վիճակի գարիք չունինք, ալ միշտ բադիրը դրված է մեզի Աստուծո սեղանին, բադարակին խնգարգելու եւ աղոտքները հավատացյալներու անուշ բույրով բարձրացնել առ Աստված։ Գուզեմ բզդիկ քաղաքար մնալ դաճարի մասին։ Սողոմոնի դաճարը երեք մասի բաժնված էր։ Գար արդաքին բաժինը, որ միայն ժողովուրդն էր, գար սրբության բաժինը, ուր որ միայն քահանաները գտնեին, ինչպես այսօր Զաքարիան պիտի մտներ, եւ գար սրբություն սրբոցը, ուր որ ուխտի դաբանակներ եւ այնտեղ միայն քահանայապետը դարին մեկ անգամ իրավունք ունի մտնելու։ Դա ինչ է այնտեղ, երբ որ Զաքարիան մտավ խնգարգության, գսեր դերոջը հրեշտակը անոր երևցավ ու գայնեցավ խունգի զոհասեղանի աջ կողմը։ Լավ, եւ այստեղ հայտնություն մնե որ դեղի ունենա, եւ ուզեմ հայտնության մասին կարճ ու խոսիմ։ Պետք է մենք այս օրերուն զգուշ լինենք հայտնությունները։ Այսօր ամեն տեսակի հայտնություններ գրեսենք։ Շատ մարդիկ կան, որոնք կհայտնեն, թե հայտնություններ ունեցած են, դեսիլքներ ունեցած են։ Գրնան հայտնություններ, դեսիլքներ լալ, որովհետև մանավանդ վերջին օրերը այսպիսի դեսիլքներ գրի լան։ Սակայն պետք է զգուշանալ, որովհետև սատանանալ, ինչպես Արաքյալ է գսել, գրնա հայտնվի լուսեղեն հրեշտակի մի դեսիլքով։ Եվ մենք տադելու համար, թե այս հայտնությունը աստուծմե է կամ սատանային է, պետք է այդ բդուղներուն նայինք։ Եթե մեկը հայտնություն ունեցած է գսել, կամ իր դունի մեջ սրպապատկեր ունի, որ ցեփ կհոսի, ինք եթե բդուղ չի դար որպես հավատացյալ, ինքը առաջին աստուողը չդար, այդ կնշանակե, որ կասկածելի է։ Հետո, եթե հայտնություն ունենաս, դեսիլք ունենաս, քու բդուղները պետք է քեզ ճանչնան։ Եվ այդ հայտնության բդուղները գբերեն խաղաղություն եւ սեր, ինչպես պիտի տեսնենք Զաքարիայի կյանքի մեջ։ Ինչ եղավ, գսե երբ որ հրեշտակը հայտնվեցավ իրեն, Զաքարիան երբ տեսավ, շփոթեցավ ու անոր վրա վախ մի գավ։ Այսուհետ ասեմ, վախը ինքնին մեղք մնե մեր կյանքի մեջ։ Այն հավատացյալը, որ կհավատա եւ Աստուծո գավաբինի, վախնալու իրավունք չունի, սակայն այստեղ սուրբ վախ մնե ըստ երևույթին։ Որովհետև ներգայացողը Աստուծո պատվերապերն է, հրեշտակն է, հետևաբար այս վախը սուրբ վախ մնե եւ գիտակերի այլ տեսակի վախեն, որ ովևէ մեկ մարդ կունենա։ Հրեշտակը իրեն ասավ՝ մի վախնար Զաքարիա, վասնզի քու աղոթքը լսվեցավ, քու գինդ Եղիսաբեթ քեզի որդի մը պիտի ծնանի։ Եվ այստեղ հավանաբար մենք գարտացած ժամանակից չենք երևակայել Զաքարիայի վիճակը, բայց երբ գսեր իրեն աղոթքը լսվեցավ, դեռ դու նոր հիշեցիր Զաքարիայի աղոթքը, իր ձերութենեն ետք հիշեցիր,
ինչու դեր։ Եվ հավանաբար Զաքարիան իր մտքի մեջ ասավ դեր ձերանալիս վերջ։ Հազիվ թե 2-3 օր մա ապրիմ, երեխաս տեսնեմ, ուրախանամ երեխայովս, մեռնի անգևերջ։ Սակայն հրեշտակը իր պատասխանի մեջ գսե իրեն, գսե անիգա հավիդերական ուրախություն բիրի լա քեզի համար, և ոչ թե միայն քեզի համար քու երկրավոր օրերուց, այլ շատերուն ուրախություն բիրի լա, և հավիդերականության մեջ նաև քեզի ուրախություն բիրի պատճարե, որովհետև գսե քեզ մեր ծնողը, ինչպես մեր դերը իր մասին գսե, մեծակույնն է գիներու ծնունդներու մեջ։ Եվ այս Զաքարիայի և Եղիսաբեթի մշտական աղոթքները պատճառ եղան աղոթող Հովհաննես մեջտեղ բերելու։ Այս սուրբին հայր ու մայրը ըլլալու արժանացուց սիրենք։ Եվ այստեղ բահմա հանդրադառնանք և տեսնենք, թե ինչ է տարբերությունը, աղոթող զույգերը ինչպիսի Հովհաննեսներ գրնան մեջտեղ բերել, իսկ չաղոթող զույգերը ինչ կբերեն արդյոք։ Եվ աղոթքը միայն մեզի համար չէ, որ պետք է լա, միայն մեր պապակներուն ընդառաջվելու հույսով չէ, որ պետք է ենք, այլ նաև պետք է աղոթենք բոլորին համար, աղոթենք մոլորվածներու համար, որպեսի դարձի կան, որովհետև Աստված գրնա ոևէ մեկ ժամանակ պատասխանել, գրնա ուշանալ, բայց անպայման ընդառաջում դիելա։ Գրնա ընդառաջել մեր աղոթքին, մեր մեռնելու մահիճին, ինչպես ավազակը։ Աստված աղոթքի պատասխանները դալու ժամանակը ինքը գիտե։ Հետևաբար, եթե մեր աղոթքը չընդառաջվի, պետք չէ հուսահատենք և պետք չէ քայտակենք, այլ համբերություն ունենանք։ Շատ զույգեր կան այսօր, որոնք երեխաներ չեն ունենալ, և ճանչնան մի քանիներ, սակայն անով հանդերց գմնա իրենց գավը Աստուծո հետ, գմնան աղոթքի գյանքի մեջ, պետք է գիտնան Աստուծո կամքի ինչը այդ պիտի լա, և Աստված ինքն է, թե երբ ու դա յուրաքանչյուրի։ Եվ շարունակեն, գսե դերոջը հրեշտակը անոր երևցավ, և այլն, և լսավ մի վախնար Զաքարիա, ու գինդ Եղիսաբեթը քեզի զավակ մի պիտի ծնի, և անունը Հովհաննես պիտի տնես։ Հովհաննես անունը սիրելիներ խորքի մեջ ընդառացած անուն մչեր հրյաներուն մեջ։ Եվ Հովհաննես անունին թարգմանությունը, այսին Յոհաննա, Յո այսինքն Աստված, Հաննա այսինքն ողորմություն։ Հետևաբար գնշանակե Աստված ողորմած, կամ Աստված կողորմի, այս անունը ընդհանրացար չէ, որովհետև հրյաները կամ հրյաներուն չէր հետաքրքրել Աստուծո ողորմությունը։ Հրյաները խստասրդության լեցված էին, և այդ իրենց խստասրդության պատճառով չէին ճանչեցած Աստուծո ողորմությունը, և մարտեղության Քրիստոսի հիմնական պատճառ ողորմությունն էր Աստուծո։ Եվ գշարունակե, գսե ան, այսինքն Հովհաննեսը քեզի ուրախություն ու ցնծություն պիտի ըլլա, ու շատեր անոր ծնանելու համար պիտի ուրախանան։ Շատ բնական է հրեշտակի ըսածին առաջին մեկ մասը, որ ուրախություն պիտի պատճառե իր հորը, հակառակ իր ձերության օրերում, սակայն ոչ թե միայն հորը, այլ գսե շատերուն մեծ ուրախություն պիտի ելա, սերունդներուն ուրախություն պիտի ելա, ինչպես մինչև այսօր Հովհաննեսը ուրախություն է մեր եկեղեցվո մեջ, և յուրաքանչյուր եկեղեցվո մեջ կգտնենք Հովհաննես Մկրտիչի նկարը, ան պեսային ընկերը կոչվեցավ, երանելի դրվեցավ իրեն, բոլոր ծնողները ուրախացան, ամեն մեկ ծնող ուրախանա իր զավգի ծնունդյան։ Սակայն քանի երեխաներ պատճառ գլան ուրիշներու ուրախության։ Եվ իրոք այսպես եղավ։
Հազարավորներ ուրախացան բրկության լուրով, որ եղավ Հովանեսի միջոցով, երբ եկավ եւ պատրաստեց ճանապարհ բրկիչին։ Եվ այս Հովանեսը, որպես հպարտություն իր հորնումով, համբերության բդուղի բարգևն էր նաև։ Գան անձնավորություններ, որոնք շատերու ուրախության պատճառ գլան, ինչպես օրինակ Սուրբ Գույս Մարիամ Աստվածածինը, եւ կան ուրիշներ, ուրիշ երեխաներ, որոնք դխրության պատճառ կամ ուրիշներու փչացման եւ մտքի աբերման պատճառ գլան։ Գսե ան դերոջը արչեւ մեծ պիտի ելան։ Դերոջը արչեւ մեծ լալը ավելի կարևոր է, կան աշխարի մարդոց մեջ մեծ լալը։ Խորքի մեջ Հովանեսը աշխարի մեջ այս նյութական մեծությունը չուներ, ոչ իր հակվածքով, ոչ իր գերած խմածով և ոչ ալ իր հարստությամբ։ Ճիշտ այսպես նաև պետք է ընդրենք մեր մեծությունը դերոջը աչքերուն մեջ, սակայն մենք որպես մարդ էակներ, մեր մեծությունը շատ հաճախ նյութական է կամ փարոյական է։ Մեր հարստությունը ինքնաշարժներու, դուներու մեջ եւ երկավոր հարստություններու մեջ է։ Հովանեսը այսպիսին չէ։ Հովանեսը հագարակ գիներու ծնածներու մեջ մեծակույնը ելալու, ինքը փոքր մնաց։ Մենք ինչ կան մարդիկ գտեսնենք մեր հարաբերության մեջ, ինչ կան երեխա մանուկներ գտեսնենք, որոնք շատ հաճախ կարհամարհենք, սակայն դե չէ մորնալ, թե այսպիսի փոքր երեխանը գրնա մեծակույնը ելալ և մեր ունեցած են ավելի ունենա և մեզ մեզ ավելի մեծ ելա։ Հետևաբար չխապվինք այս աշխարի մեծությունը։ Աշխարի մեջ ինչքան թեմքեր եկան, որոնք մեծ էին աշխարի համար, ինչպես գիտեք Սադդամը, Ղազաֆին, Մուբարակը և շատեր եկան ու անցան, քացին և փոքրացան, ոչնչացան։ Եվ կշարունակե քինի և օղի պիտի չխմե։ Եվ այս նամակ մնևեզի, թե խմելը ինքնին թույլատրված չէ մեզի համար, որպես նոր ուղտի կահանաներ։ Խմելը մեղք է։ Հին ուղտի մեջ արդոնված էր խմելը, սակայն արդոնված էր չքինովնալու պատճառով, սակայն աշխարականներու համար միայն։ Հին ուղտի մեջ կահանաներն ու մարգարեները բացարձակապես արգելված էր խմելը, հետևաբար մենք որպես նոր ուղտի կահանաներ, ոչ թե միայն կահանա աստիճան ունեցող, այլ նույնիսկ ժողովուրդին, պետք է գիտնանք, թե խմելը օղին և քինին պատարակեն դուրս բացարձակապես արգելված է։ 15-րդ համարի մեջ գսե, մոր հորովային են Սուրբ Հոգիով պիտի լեցվի։ Եվ այստեղ լսեմ, թե Հովանես Մկրտիչը միակն էր աշխարի պատմության մեջ, որ իր մորը արքանդի մեջ ըլալով Սուրբ Հոգիով լեցվեցավ։ Երբ որ Սուրբ Գույսը այցելեց Եղիսաբեթը, ինչպես քիչ վերջ պիտի լսենք, գսե Եղիսաբեթը Սուրբ Հոգիով լեցվեցավ։ Եվ բնականաբար Հովանեսը իր արքանդի մեջ ելարով նաև Սուրբ Հոգիով լեցվեցավ և շարժեցավ ուրախութենեն և կարծեք երկրպագություն տրավ Քրիստոսի։ 16-րդ համարը գսե Իսրայելի որդիներեն շատերը իրենց դեր Աստուծոյին պիտի դարձնեն։ Եվ գտեսնենք, թե ճիշտ է, որ Աստված ինքն է, որ կընտրե մարդիկ, սակայն մարդիկ նաև պետք է ընդառաջեն այդ ընտրության։ Մեկը կմնա ասել, որ Հովանեսը Աստված ինք ընտրեց և անոր համար ինք այսպես սրբագյաց կյանքը ապրեցավ, սակայն մի մորնակ, որ Հովանեսը որպես մարդ գրնար չընդառաջել այդ ընտրության և սայտակեր։
Բոլորս ալ Սուրբ Հոգին շնորհքները ստացած ենք։ Բայց մեզ մե ով է ան, որ գործի ըստ այն շնորհքի։ Եվ գսե շադեր իրենց դեր Աստուծոյին մի դարձնե։ Լավ մենք, ինչպես ասի, մեզ մե յուրաքանչյուրը ստացած է շնորհք։ Մեզ մե ովքեր են անում, որոնք կաշխատին մարդիկը դարձնել դեր Աստուծոյին։ Յուրաքանչյուրը մեզ մե եկեղեցական թե աշխարհական բարդավոր ենք մարդիկ վերադարձնել դեպի Աստված։ Եվ Աստուծո համար մեծ ուրախություն պիտի ելա։ Եթե քու երեխատ գործված ելա և մեկը քեզ վերադարձնես այն, քեզի համար մեծ ուրախություն պիտի ելա։ Եվ ճիշտ նույն ձևով բոլորս որպես Աստուծո զավակները, եթե մենք մարդ մտարձնենք Աստուծո, մեծ ուրախություն մի ելա Աստուծո համար։ Դանիելի մարգարեության մեջ նաև գտնենք, թե անոնք, որոնք գդարձնեն գսե շատեր տեվի Աստված կամ տեվի արդարություն, գսե աստղերու պես պիտի պայնեն։ Ուրեմն նույնիսկ հին ուխտի մեջ բադիվ էր մարդը դարձնել առ Աստված առ արդարություն։ Եվ մարաման սիրելիներ այս օրերուն, երբ գտեսնենք աղանդավորները շարցած են, երբ կաշխարին մեր զավակները կողնալ մեր եկեղեցի են, ինչ մեծ ուրախություն գրի է նա յուրաքանչյուրիս համար և Աստուծո համար, երբ մեզ մեր յուրաքանչյուրը աշխարի վերադարձնել այդ մոլորածը թեպի իր եկեղեցին։ Եվ եկեղեցին բոլոր ժողովուրդն է, և եկեղեցին իր ժողովուրդով պետք է ծառայի հրավիրելու ամեն մարդ ծանոթանալու Աստուծո և Հիսուս Քրիստոսին։ Գսե Հովանեսը մեծ էր Աստուծո աչքին, որովհետև հազարներ դարձուց և Աստված ուրախացուց։ Ճիշտ է, եթե գարտանք Հովանեսի մասին ավետարաններու մեջ, շատ բաներ չենք գարտանք, ոչ ալ գիտեսնենք, թե ան ինչ-որ հրաշք մեռավ կամ փամ մեռավ, սակայն հակառակ անոր անիկա ավելի մեծ էր առաքյալներեն իսկ, բայց զգույշ, ոչ Սուրբ Գույսեն, որովհետև Սուրբ Գույսը Աստվածամայր էր և մեծահգույն էր։ Առաքյալները հրաշքներ էին, շատեր բրգեցին իրենց դարիներու առաքելությամբ, սակայն եթե բախտադենք այդ կարճ ժամանակակից միջոցը, որ ամիսներ տևեց Հովանես Մգրտիչի առաքելությունը, ան շատ ավելի մարդ բրգեց այդ կարճ ժամանակակից միջոցին, քան առաքյալները իրենց այդ դարիներու առաքելությամբ։ Չմոռնանք, որ 300 տարի հոգևոր սով կար, ինչպես ասինք Մարգարե եկավ չէ, և Հովանեսը իր քարով պատրաստելով դերոջը ճանապարհը հագեցուց այդ մարդոց սովը։ Այդ օրերու քահանաները իրար անցան, որովհետև այլևս հոգևորություն չկար, և Հովանեսը հոգի բերավ։ Հովանես իր քարոզությամբ, իր աստվածային փոցե խոսքերով, իր հոգևոր կյանքի արդահայտություններով գրցավ տերել հազարներ, և ճիշտ այն էր այն ինչ որ կբաքսեր հին ուխտի կահանաներու մեջ։ Երանի թե մեզ մե յուրաքանչյուրը փորձե անցեր բերե տեպի Քրիստոս, բերենք ասելով աբաշխարեցեք, որովհետև մոտեցած է Քրիստոսի քարուստը։ Գրնա 99 առ 100-ը մարդոցում է, ձաղրն են, բայց եթե մեկ հոգի բրգվի, Աստուծո համար մեծ ուրախություն է։ Աստուծո ուրախացնենք ոչ թե միայն մեր բրգությամբ անձնական, այլ ավետարանի խոսքերով, եթե մեկ հոգի գսե կարենաք բրգել, երկնքի մեջ ուրախություն գնա մեկ մեղավորի մտարձով։ Սամարացի գինը ով էր սիրելիներ, ոչ ինչություն մներ, մեղավոր գին մներ, և Քրիստոս էլ խոսակցություն ունեցավ, անավաշխարեց, հավանած, և ամբողջ Սամարյան իր միջոցով թարցի եկավ։ 17-րդ համարը կշարունակե ասելով, գսե ինք անոր արջևեն բիդիկա
եղյայի հոգիով ու զորությունով։ Հովանեսը 3 ամիս շարունակ եղավ մեծակույնին ճամպան պատրաստող մեծը։ Եվ այս բադիր մներ իրեն համար։ Ուրեմն Հովանեսը սպասավոր մի եղավ Քրիստոսի արջևեն քալու եւ ճամպան պատրաստելու եւ ապաշխարության խոսքը դարաձելու մարդոց մեջ եւ մարդիկ պատրաստելու հոգեվես Քրիստոսի թիմավորության։ Հովանեսը երբ եկավ իր քալը Աստուծո ծրագրի մեջ էր եւ երբ եկավ Քրիստոս իր երկավոր կյանքի մեջ, գսե առաքյալները զույգ-զույգ կղրգեր արջևեն։ Հետևաբար Հովանեսն էլ եկած էր իր արջևեն։ Եվ այս հարցումը պետք է մեր միտքեն անցնի։ Դեր տուն ես առաջինը, ինչու տուն անմիջապես չես երթար մարդոց, ինչու պետք ունիս մեզի պես դիգարներուն, որպեսի քո արջևետ երթան ճամփան պատրաստեն, բայց Աստված կուզե մեզի մասնագից դարձնել ուրիշներու բնության։ Ճիշտ է, մենք պամը չենք գնալ փոխել, մենք միայն գնանք խոսի, խոսքը ցանել, եւ Աստված է, որ պիտի գործե եւ այդ խոսքը պիտի աջեցնե։ Մենք մեր դգարությամբ պիտի ենենք այն ինչ որ գրնանք, սակայն դարբերությունը Հովանեսին, թե ան Եղյայի հոգիով եկած էր։ Եղյան հին ուղդի որպես ամենամեծ եւ ամենազորավոր անձնավորություն մներ, յուրաքանչյուր ուներ առաքինությունը, օրինակ Մովսեսի առաքինությունը համբերությունն է։ Եղյան գրծավ հաղթել բոլոր չար ուժերուն, գուրկելու թեմ պայքարեցավ։ Բայց այստեղ կարևորությամբ շեշտեմ, թե Հովանեսը Եղյան չէր, ինչպես այսօր ուրիշներ կթարգմանեն ավացուցելու, թե եւ մեկ եթե մեռնի, ուրիշը գամբրի իր փոխարեն անգամ ևս։ Այսպիսի բան գոյություն չունի մեր մոտ։ Հովանեսը Եղյայի հոգիով էր, Եղյայի զորությամբ, Եղյայի ունեցած հավատքով, այդ իմաստով է, որ ան Եղյան էր։ Նաև նմանեցավ Եղյային իր հակվածքով, իր անապատային կյանքով, իր գերածով ու խմածով։ Եվ ապացուցելու համար, թե այս համարը նկատի չունի այդ Եղյայի փոխարեն ծնած ընդլալը եւ ապրած ընդլալը, երբ որ Հովանեսին հարցուցին, դու ես Եղյան, անսավ ոչ, որովհետև ան Եղյան չէր, ինքը գիտեր, որ Եղյան չէր, այն ինք Եղյայի հոգիով էր, Եղյայի պատգամով, որ էր ավաշխարության ոչը։ Եվ այսօրվա համար վերջին խոսքն առնենք եւ բավարարենք, գսե անոր արչևեն միտիկա Եղյայի հոգիով եւ զորությամբ, հայրերուն սրդերը որդիներու վրա դարձնելու եւ անհրազանդները արտարներուն իմաստությանը, որբեսի դերոճը բարեգարգ ժողովուրդ մը պատրաստի։ Եվ այս համարը գրնամ մեկ խոսքի մեջ ամփոփել, այսինքն սեր պիտի բերեր անգամ ևս, այն սերը, որ գործված է հրյաներու խստասրդության պատճառով, մեղքի պատճառով։ Հայրերը պիտի դարձներ իրենց սրդեր իրենց որդիներուն եւ որդիները դեպի հոր, եւ այս բոլորը սերը տնելով, ավաշխարությունը տնելով, սրդերը խոնարհեցնելով, այդ մարդի պատրաստ պիտի լային ընդունելու դերոճը, գսե որպեսի դերոճը բարեգարգ ժողովուրդ մը պատրաստ է։ Եվ այսօր սիրելիներ, մեզ մեր յուրաքանչյուրը եւ նույն բարդականությունը ունի։ Պատրաստենք բարեգարգ ժողովուրդ մը
բարձրացնելու Տիրոջի քարոստի ճամփան։ Բայց ոչ թե առաջին քարոստի, եղավ առաջին քարոստը։ Մենք բարդավոր ենք բարձրացնել հոգիները երկրորդ քարոստի համար եւ աշխարհինք Աստուծո պարքին համար եւ Աստուծո խոսքի տարածման համար։ Աստված ձեզ բոլորդ օրհնեք։